Հիշենք Տիրոջը խոսքը Հովանու ավետարանի 17-րդ գլխից իր բարեխոսական կամ քահանապետական աղոթքի մեջ 3-րդ համարում Տեր Հիսուսը այսպես աղոթեց. «Եվ այս է հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ, որպես միակ ճշմարիտ Աստծուն եւ Հիսուս Քրիստոսին, որ դու ուղարկեցիր»։ Եվ այս է հավիտենական կյանքը։ Եվ մենք հարց ենք տալիս. Տեր, ո՞րն է հավիտենական կյանքը։ Եվ սա էր պատասխանը, որ ճանաչեն քեզ, միակ ճշմարիտ Աստծույթ եւ Հիսուս Քրիստոսին, որին դու ուղարկեցիր։ Ճանաչելով Աստծուն, մեր մեջ առաջին հերթին հավատքն է հաստատվում, հավատքն է զորանում։ Եվ նման ճանաչումը քրիստոնյայի համար ուժի կամ զորության աղբյուր է, հույսի եւ սիրո աղբյուր է, որ բխում է Աստծուց եւ նման ճանաչումը ամրապնդում է հավատացյալի հավատքը, ել ավելի արմատներ է գցում եւ վերին արժեքները փնտրելու, վերին բաների մասին խորելու եւ ոչ թե այն ինչ որ աշխարհիս մեջ է, այն ինչ որ երկրավոր է, այն ինչ որ անցողիկ է։ Այս գիտությունը, այսինքն Աստված ճանաչողականությունը, Տիրոջից է գալիս։ Նա է սովորեցնում եւ սովորեցնում է նրանց, ովքեր որ խոնար են, ովքեր որ փափագում են եւ հեզությամբ իր ոտքերի առջև են գալիս։ Քանի որ Աստված հակառակ է ամբարտավաններուն, ինչպես կարդում ենք Հակոբոսի թղթերում, կամ սնափառներուն հակառակ է, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Իսկ Սաղմոսերգուն այսպես է գրում. Սաղմոս 119, 65 եւ 66 խոսքերի մեջ այսպես են կարդում. Բարություն արեցիր Տեր քո ծառային, քո խոսքի համաձայն, բարի իմաստություն եւ գիտություն սովորեցրու ինձ, որովհետեւ հավատում եմ քո պատվիրաններին, քանի որ դեռ խոնարհված չէի, սխալվում էի, երբ խոնարհ չէի, սխալների մեջ էի ասել թե, բայց հիմա պահում եմ քո խոսքը։ Ուրեմն ինչպես պիտի հավատքի մեջ մենք զորանանք, եթե խոսքը չսիրենք, եթե Աստծո խոսքը չգարթանք, եթե չլսենք Աստծո խոսքը, քանի որ գրված է հավատքը լսելն է, լսելը Աստծո խոսքեն։ Մեր հավատքի աղբյուրը Աստծո խոսքն է, սիրելիներ։ Մենք պետք է մտերմիկ հարաբերություն որդեգրենք Աստծո խոսքի հետ։ Երբ որ Աստվածաշունչի հետ մենք մտերմանանք, բարեկամանանք, նշանակում է Աստծո հետ մտերմություն կունենանք, որովհետև Աստված ինքսինք հայտնում է իր խոսքի միջոցով։ Դարձյալ Երեմիա մարգարեն այս ուղղությամբ այսպես գրեց. Թող իմաստունը իր իմաստությամբ չպարծենա, եւ ուժեղը իր զորությունով չպարծենա, թող հարուստը իր հարստությունով չպարծենա։ Աշխարհիս մեջ այս 3 բաներն են՝ իմաստությունը, զորությունը, հարստությունը։ Այլ ով պարծենում է, թող այս բանով պարծենա, թե հասկանում եւ ճանաչում է ինձ։ Ով պարծենում է, այս բանի մեջ թող պարծենա, թե հավատում եւ ճանաչում է ինձ, որ ես եմ Տերը, որ երկրի վրա ողորմություն, իրավունք եւ արդարություն եմ անում։ Այս բաներն են հաճելի ինձ, ասում է Տերը։ Երեմիա 9-րդ գլուխ 23-ից 24 համարներ։ Աստծուն ճանաչելու գիտությունը ամրացնում է մեր հավատքը, եւ սա շատ կարեւոր է, որովհետեւ հավատացյալի հիմնակարը, հիմքը այդ փրկարար հավատքն է, որ Աստված ուզում է տեսնել մեզանում։ Իսկ հավատքը ունի գործ, հավատքը ունի ապրումներ, գործելակերպ։ Պողոս առաքյալը Գաղատացիներին այսպես գրեց. հավատքը գործում է սիրով։ Գաղատացիս 5:6։ Եվ այստեղ խոսքը գնում էր օրենքների մասին, թլփատության մասին, եւ առաքյալը գրում է ոչ թլփատությունն է մի բան, ոչ անթլփատությունը, այլ հավատը, որ գործում է սիրով։ Եթե հավատք ունենամ լեռները տեղափոխելու, բայց սեր չունենամ, ոչինչ եմ, գրում է առաքյալը։ Ուրեմն երկրորդ հերթին Աստված ճանաչողականությունը մեզ մղում է սիրելու մեջ, մեզ օգնում է, որպեսզի սիրենք Աստծուն, սիրենք Աստծո զավակներին, մեր դնացիներին եւ բոլորին կարողանանք սիրել։ Եթե Տիրոջը չճանաչենք, մենք այս սերը չենք ունենա։ Ուրեմն առաջին հերթին Աստված ճանաչողականությունը մեզ հաստատում է հավատքի մեջ, երկրորդ հերթին մեզ օգնում է սիրելու։ Հավատի հետ մեկտեղ Աստծուն ճանաչելը ավելացնում է մեր սերը, եւ մենք սկսենք սիրել Աստծուն, որովհետեւ Աստված սեր է։ Կսկսենք սիրել մեր հավատակիցներին, սիրել մեր ընկերոջը, մեր մերձավորներին,
Առանց սիրո մեր հավատը ոչինչ չարժե սիրելիներ։ Այն մեր առաջ բացում է փակված դռները, որպեսզի լավ տեսնենք, բացում են մեր աչքերը, մեր հոգու աչքերն է բացում, որպեսզի տեսնենք մեր Փրկչի գեղեցկությունը։ Ինչպես Հոբը խոսեց ասելով, որ այսքան ժամանակ լսելիքով էի լսել, ականջի ծայրով էի լսել քո մասին, բայց հիմա աչքերս տեսան։ Ուրեմն որքան Տիրոջը մոտենանք, ճանաչենք, մեր աչքերը պիտի բացվի եւ շատ բաներ պիտի հասկանանք։ Ուստի Սուրբ Հոգին մեզ կսովորեցնի սիրել, որովհետև սա նրա պարգևն է։ Սա նրա պարգևն է։ Թեսաղոնիկեցիներին Պողոս առաքյալը հիշեցնում է. անդադար հիշում ենք ձեր գործնական հավատը, անդադար հիշում ենք եւ գովում է այս եկեղեցու հոգեվոր արժեքների համար, հավատի համար, սիրո համար եւ ասում է. հիշում ենք ձեր հավատը, գործնական հավատքը, վաստակաշատ սերը ու մեր Տեր Հիսուս Քրիստոսի հանդեպ ունեցած ձեր հաստատուն հույսը, Աստծո եւ մեր հոր առաջ իմանալով Աստծուց սիրված եղբայրներ ձեր ընտրված լինելու մասին։ Դարձյալ Թեսաղոնիկեցիներին հիշեցնում է իրենց հավատի եւ սիրո մասին եւ ասում է. Տերը աճեցնե եւ ավելացնե ձեր սերը իրարու վրա եւ ամենուն վրա։ Ասել է, թե սերը աճելու հատկություն ունի, սերը ավելանելու հատկություն ունի։ Եվ որքան Աստված մեզանում ավելանա, որքան մենք Աստծուն էլ ավելի ճանաչենք, այնքան սերն էլ կավելանա, որովհետև Աստված սեր է։ Եվ դարձյալ առաջին թուղթ Հովանու 3-րդ գլուխ 14 համարը հիշենք, Հովհաննես առաքյալը գրում է. մենք գիտենք, որ մահից դեպի կյանք փոխադրվեցինք, որովհետև սիրում ենք եղբայրներին։ Ուրեմն կյանքի հետ կապված մի բան է սա։ Եթե սիրում ես, սերը մեջ է, դա նշանակում է Աստված, որ սերը քեզանում է բնակվում։ Ուրեմն մահից կյանքի փոխադրվեցինք, որովհետև եղբայրներին կսիրենք։ Նա ով չի սիրում իր եղբորը, մահվան մեջ է մնում։ Եվ իհարկե կարող ենք հիշել նշանավոր առաջին Կորինթացիներին 13-րդ գլուխը, ուր Պողոս առաքյալը ամբողջությամբ սիրո մասին է հիշատակում, ուր սերը ամեն բան կրում է, ամեն բանի հավատում է, ամեն բանի հույս ունի, ամեն բանի համբերում է եւ սերը երբեք չի վերջանում, որովհետեւ Աստված նույնպես երբեք չի վերջանում։ Աստված հավիտենական Աստված է եւ մեզանում ուզում է, որպես իր հատկությունները ապրենք եւ արտացոլենք աշխարհի մեջ։ Ուրեմն որքան կարևոր է Աստծուն ճանաչել, Աստված ճանաչողականության գիտությունը ունենալ։ Սա հոգևոր գիտություն է, սա աշխարհային գիտություն չի։ Մենք կարող ենք համալսարանների մեջ սովորել, մենք կարող ենք բարձրագույն PhD-ներ ունենալ, լավ մասնագետներ դառնալ, լավ բժիշկներ դառնալ։ Սա լավ է, որպեսզի կարողանանք ապրել եւ վաստակել, որպեսզի հոգ տանենք մեր ընտանիքներին։ Սրանք կարևոր գիտելիքներ են, բայց ավելի չափանիշով ավելի բարձր գիտությունը Աստված ճանաչողականության գիտությունն է, որովհետև այն գործ ունի հավիտենականության հետ, մեր հոգիների փրկության հետ, հանդերձյալի հետ։ Երրորդ հերթին ճանաչելը ավելացնում է հույսը։ Հույս։ Աստծուն ճանաչելը մեզ զորացնում է, որպեսզի առատանանք հույսով։ Այսօր մարդիկ հույսի կարիք ունեն։ Շատերը հուսախաբված են, սիրելիներ։ Մարդիկ այսօր հուսալքված են, հույս չեն կարողանում դնել իրենց հարազատի վրա, իրենց զավակների վրա, պետության վրա, կառավարությունների վրա հույս չկա։ Բայց մեր հույսը Քրիստոսն է։ Եվ որքան Քրիստոսին ճանաչենք, մեր կենթանի հույսը պիտի կենթանանա, պիտի արթնանա եւ առողջ հիմքեր ունենա։ Առաքյալը գրում է. հույսով ուրախ եղեք, նեղությանը համբերեցեք, ստեպ աղոթքի կանգնեցեք։ Նշանավոր Հռոմեացիս 12 համարի մեջ։ Հույսը նման է հեռադիտակի, որ զումը կմոտիկցնես եւ հեռուն քեզ ել ավելի մոտ կդարձնես։ Մեր տեսողությունը հստակեցնում է, ավելի վստահություն է տալիս, որովհետև արդեն տեսնում ենք նրան, ում հավատացինք չտեսած, ում սիրեցինք չտեսած, եւ այս գիտությունը մեզ սովորեցնում է օգտվել այդ հեռադիտակից, այսինքն Աստված ճանաչողականությունը հույս է տալիս մեզի, որպեսզի այնինչ որ հեռավոր էր, աղոտ կտեսնենք, ճանաչելով մենք ել ավելի հույսով կլեցվենք, այս ամենը մեզ համար շոշափելի կդառնա։ Ուստի Աստծուն ճանաչելու գիտությունը մեզ լիացնում է
կենթանի հույսով։ Եվ առանց այս հույսի մենք տխուր, մենք տրտում եւ պաղած առանց երանդի, առանց ապագայի հույսի հավատացյալներ կլինենք։ Այս մասին կարդում ենք Սաղմոսի մեջ, Սաղմոս 2 գրում է, Սաղմոս 42:5 խոսքում. Ինչու ես տրտում, ով իմանց, եւ խռոված ես ինձանում, հույսդ դիր Աստուծո վրա, որովհետեւ նորից պիտի գոհանամ նրանից, որ իմ երեսի փրկությունն է։ Ինչու ես տրտվում, հույսդ Աստուծո վրա դիր։ Եվ դարձյալ առաքյալը գրում է. հույսը ամոթով չի թողնում, որովհետև Աստուծո սերը սփռված է մեր սրտերի մեջ, Սուրբ Հոգու միջոցով, որ տրվեց մեզ, Հռոմեացիս 5:5, եւ դարձյալ Հռոմեացիներին 5-րդ գլուխ 13 համարում առաքյալը գրում է. Եվ հույսի Աստվածը թող ձեզ ամեն ուրախությամբ եւ խաղաղությամբ լցնի հավատքի մեջ, որպեսզի Սուրբ Հոգու զորությունով հույսով առատանաք